Ես Կիրակոսյան Մարիամն եմ, զինվորական կառույցում աշխատում եմ 2018 թվականից։ Սերը հայրենիքի հանդեպ եւ սերը բժշկության հանդեպ դեռ մանկուց եմ ունեցել։ Փորձել եմ համատեղել եւ իմ մասնագիտությունը եւ սերը դեպի հայրենիք։ 23-ամյա Մարիամ Կիրակոսյանն արդեն 3 տարի ծառայում է հայկական բանակում, զինվորական հոսպիտալի անզգայացման բաժանմունքի քույր է։ Մարիամին հաճախ կարելի է հանդիպել վիրահատարանում, զինվորներին ու սպաներին բուժքույրական իր պարտքը կատարելիս։ Իրականում այնքան դժվար է, երբ որ տեսնում ես հասակակից ես նույն զինվորի հետ, ով որ դիրքերում ծառայել է, ով որ վիրավորվել է, մի խոսքով ինչ-որ խնդրի հետևանքով հայտնվել է հիվանդանոցում, դու պարտավոր ես իրան օգնես, դու պարտավոր ես իրա հետ լինես այնքան լավ, ինչքան որ ինքն է քեզ պաշտպանել դիրքերում, ինքն է քեզ պահել դիրքերում, ու այդ քո մեջ առաջացնում է, չգիտեմ, ինչ-որ պատասխանատվություն կարելի է ասել, եւ դու սիրով ես դա անում, սիրով ես աշխատում։ Այդ պատասխանատվությունը կրկնապատկվեց սերն էլ զինվորի, սպայի ու կամավորի հանդեպ, բազմապատկվեց հատկապես պատերազմի ժամանակ, երբ սեպտեմբերի 27-ին Մարիամը հրաման ստացավ մեկնել մարտնչող Արցախ։ Զանգ եկավ ինձ, որ տագնապ է, պետք է հավաքվենք հոսպիտալում։ Ես ամեն դեպքում ինչքան էլ փորձեցի շուտ հասնեմ, ուշացա, ու այդ իմ համար ամենացավոտ թեման է, որ ես ուշացա այն խմբից, ում հետ պետք է մեկնեի օգնության։ Չնայած որ այստեղ էլ ծավալուն աշխատանքները սկսվել էին, այստեղ էլ ժամանակ չէինք ունենում արդեն մտածելու, որ ես ուշացա, այս մյուսը, մի խոսքով չէինք կարողանում կենտրոնանալ ուրիշ բաների վրա, բացի աշխատանքից։ Սակայն չուշացավ զանգը երկրորդ եւ հոկտեմբերի 2-ին ինձ ասացին, որ պատրաստ ես, դե միանշանակ, որովհետև ես անհամբեր էի սպասում դրան, ես իսկապես անհամբեր սպասում եմ, որ ես պետք է մեկնեմ։ Եվ պատրաստ, բայց ամբողջովին չգիտակցելով պահի լրջությունը, զանգից ժամեր անց Մարիամը բժշկական ազնագազմի հետ ուղևորվում է Մարտակերտ։ Հասանք Մարտակերտի զինվորական հոսպիտալ, ու այդ պահից սկսվեց իմ մղձավանջային օրերը, սկսվեցին շատ դաժան տեսարաններ, որոնք ես երբեք չէի պատկերացնի, որ կունենամ։ Իրավիճակի պարտադրմամբ Մարիամն անմիջապես հաղթահարում է տակնապն ու սկսում է կատարել բուժծառայողի իր պարտքը, անգամ ամենավտանգավոր հարվածների պահին չմտածելով սեփական անվտանգության մասին։ Անկեղծ չենք հասցնում վախենալ, որովհետև հարվածը եղավ, աչքիդ մի վայրկյան փակում ես, հասկանում ես, որ կաս, սա երազ չի, դու կաս, այս հարվածը քոնը չէր, դու հələ կաս։ Դու անցնում ես աշխատանքի։ Ազնիվ խոսք, ես զարմանում եմ, դա ոնց էր։ Ոչ մի բուժ աշխատող, ոչ մի օթային տագնապի ժամանակ հիվանդին չի թողել մենակ ու չի գնացել ապահովտեղ։ Ինչքան էլ որ իմ շատ սիրելի բժշկուհին, ինչքան էլ որ մեր ընկերները ասում էին, մի խոսքով ես կոմ գնացեք, թաքնվեք, մի պահ, մի վարկյանա, որ ապահով լինես, միևնույնն է, դու չես կարողանում։ Մինչ Մարիամը հոսպիտալում էր բժշկական խնդիր կատարում, նրա հայրն էլ քարվաճարի դիրքերում կռվում էր։ Ինչն է լաղ չկան, ավելի է պարտավորեցնում հոգ տանել բոլորի մասին։ Ամեն օրը ունեցել է եւ իր բարդությունը, եւ իրենից հետո ծնել է մի ուժ, որ դու, չգիտեմ, ընկերասեր ես, դու ամեն ինչ կարող ես, դու ամեն ինչ պարտավոր ես անել հանուն հայրենիքի, հանուն քեզ, հանուն քո ծնողի, որովհետեւ դիրքի այս կողմում պայքարում էի բժիշկների հետ ես, դիրքի այն մյուս կողմում պայքարում էր հայրիկս, հենց իմ հայրենիքի, իմ երկրի համար։ Երիտասարդ բուժքույրը 10 օր անընդմեջ հասել է բոլոր վիրավորներին, ներարկումներ արել, տղաների ցավերը մեղմել եւ լքել է իր մարտական դիրքը միայն հրամանից հետո։ Երբ որ բախտ վիճակվեց կապի դուրս գալ մեր բաժանմունքի պետի հետ, ինձ ասաց, դիմացի գալու են փոխարինելու, ասացի պետք չի, խնդրում եմ, դոկտոր, պետք չի, որ ինձ փոխարինեն, ես չեմ ուզում այն, ինչ որ ես եմ տեսել, ինձանից բացի ինչ որ մեկը տեսնի։ Ամեն դեպքում եկավ ընկերս, եւ ընկեր, եւ գոլեգա, եւ հարազատ մարդ, ու երբ որ ես իրան տեսա, փաթաթվել եմ շատ օմուր, ու ասում եմ, կներես, էլի ես այնքան կեղտոտ եմ, չեմ ուզում քեզ սենց գրկեմ, սենց արյունոտ բան, չգիտեմ։ Այդ պահին հասնում ես այդ ձայները անսովոր, բոլորս էլ մի պահ սարսռացել ենք։ Երբ որ առաջինը տեսա Մարիամին, ում որ գնացել էի փոխարներու մեր անեսթեսիստկաներից, մի պահ հարազատ ինչ որ բան զգացի այդ կրակոցների ձայների տակ, հետո սթափվեցի, ասացի ես կարող եմ, ու շարունակեցի ծառայությունս։ Մարիամին փոխարինելու հասած բուժքույր Մարգարիտան էլ դեռ Տավուշում հուլիսյան մարտական գործողությունների ժամանակ էր փորձ ձեռք բերել, ինչն օգնեց աղջկան արագ ու ճիշտ կողմնորոշվել նաև Մարտակերտում։ Զինվորների ու վիրավորների քանակը սարսափելի շատ էր։ Մի պահ թվում է, թե դու լրիվ թուլանում ես,
ոչինչ չես կարողանա անես, բայց ներքին ինչ-որ ուժ քեզ ստիպում է չկոտրվել։ Վիրահատություններն անդադար էին, պատմում է Մարգարիտան։ Հարվածներից րոպեներ չանցած գալիս էր վիրավորների հերթական հոսքը եւ անտանելի հոգնածության պայմաններում անգամ բուժօգնությունը չէր դադարում։ Երբ որ շտապօգնության մեքենաները բերում էին վիրավորներին, կապ չուներ բժիշկ, բուժքույր, թե սանիտար, կոչում, բոլորս անմիջապես դեպի վիրավորն էինք գնում, համախմբվում էինք մեկ գաղափարի շուրջ, որ վիրավորին օգնություն ցուցաբերենք։ Եվ անդադար հրթիռակոծվող քաղաքում բուժօգնություն ցուցաբերելիս բուժքույրները տագնապով են մտաբերում հատկապես հոկտեմբերի 14-ը, երբ թշնամին իր հարվածներն ուղեց անմիջապես Մարտակերտի հոսպիտալի ուղությամբ։ Մի պահ անտանելի թխրտոց սկսվեց ու հասկացանք, որ քիչ-քիչ մոտենում է այդ պայթյունի ցայնը մեզ, հոսպիտալն էին ռմբակոծում։ Մեզ կորցրել էին, գրեթե ոչինչ չէինք կարողանում անել։ Դու ակամա զգում ես, ինչա կատարվում, գիտակցում ես, որ կարող ես մի վարկյան հետո դու այլևս չլինես։ Այդ պահին 3 ծայրահեղ ծանր վիրավորներ էինք մենք վիրահատում։ Փորձեցինք հնարավորինս արագ կատարենք վիրահատությունները, կատարենք տարհանում զինվորների, վիրավորների, այնուհետև մենք նույնպես տարհանվեցինք։ Լրատվականը հայտարարում է, որ հարվածեցին Մարտակերտի զինվորական հոսպիտալը։ Ես չգիտեմ ինչ ուժ արթնացավ մեջս, հիշում եմ, որ ես հեռախոսը համար ունեմ, ասես տագնապով զանգում եմ ու անդադ ասում եմ «Երեխեքը, երեխեքս, ու ինչ եղավ, ոնց եղավ, մա գանես մյուս են մյուսը» ու զանգում եմ, կապվում եմ հոսպիտալի հրամանատարի հետ, ասում է՝ «Գիտես չէ, ոչ մի զանգ չի եկել, առաջի մարդն ես ով զանգում է, պատահական կապ եղավ, լավ ենք, բոլորը լավ են»։  Ասում եմ՝ «Իրանք էլ են լավ, մա գան լավ, մյուս աղջիկները լավ են, բոլորը լավ է, այդտեղ ում կտեսնես, ասա, որ լավ է, ճիշտ այկան հարվածեցին, բայց մենք բոլորս ապահով ենք, ոչ մի բան չի եղել»։ Անջատում եմ հեռախոսը, ես հասկանում եմ Երանի ես լինեի այնտեղ ու իմանայի ինչ է կատարվում, քան որ լուր չունես ոչ մեկից ու չգիտեմ, ու քո ընկերը, քո հարազատը, քո սիրելի մարդիկ, հիմա դու գիտես ինչ է կատարվում, բայց ոչինչ չես կարողանել։ Ճամակերտվելով թիկունքում գտնվելու եւ ընկերների կողքին չլինելու մտքի հետ Մարիամը կրկին վերադառնում է Մարտակերտ եւ այս անգամ կամավոր։ Աղջիկները շարունակում են պատերազմից դրվագներ մտապերել, պատմել ոչ միայն իրենց պայքարի, այլև զինվորների չկոտրվող կամքի մասին։ Չեմ կարող նկարագրել հիմա ինչպիսի զգացմունքներ են իրանք մեզ տվել, մեզ հաղորդել, անգամ այդ ծանր վիրավորները ասում էին ոչինչ, մենք պետքա գնանք, մենք պետքա շարունակենք, մի փոքր քերծվածքա, մի քիչ սպիրտ, բետադին արեք ու մենք կգնանք կշարունակենք։ Չկա ձեռքը, չկա ոտքը, չկա, ինքը չի մտածում դրա մասին, ինքը ասում է՝ ես պիտի գնամ, իմ ընկերը, իմ հարազատը, իմ հողը, չգիտեմ, ես պիտի գնամ, խելագարված բոլորը միաձայն հետ էին ուզում վերադառնալ դիրքեր, չնայած որ շատ ժամանակ այդ շանսը չէր լինում։ Մի զինվորի ամպուտացրել էինք վերջույթը, ինքը չէր մտածում դրա մասին, ազնիվ խոսք, ինքը ինձ նայեց, երկար նայում էր, ասաց՝ «Քանի տարեկան ես»։ Ասում եմ՝ 20։ «Ինչ գործ ունես ստեղ»։ Ասում եմ՝ «Դա ես բուժաշխատող եմ»։ «Հետ գնա»։ «Պետք չի, հետ գնա, թող ուրիշը գա»։ Ասում եմ՝ «Ինչ տարբերությունով կգա»։ «Չէ»։ Ասում է՝ «Պետք չի, որ դու այստեղ լինես»։ Այսինքն ինքը ամպուտացված վիճակում, հա, վերջույթը չկա, ինքը շատ դաժան տեսարաններ է տեսել, վերադարձել ու ինձ ասում է՝ «Գնա»։ Ինքի մասին է մտածում, ես ոնց կարող եմ իր մասին չմտածել այդ պահին։ Չէինք մտածում մեր մասին, իսկապես ոչ ոքս այդտեղ գտնվող ոչ հաց, ոչ ջուր, ոչինչի մասին չենք մտածել, նույնիսկ ապահովության համար, սեփական կյանքի նկատմամբ փորձել ենք հնարավորինս շատ կյանքեր փրկենք։ Մարգարիտան էլ Մարիամն էլ անկեղծանում են։ Պատերազմից հետո հաճախ են մտովի վերադառնում Մարտակերտ, մտաբերում իրենց վիրավորներին։ Տարօրինակ կլինի ասել, բայց լինում է պահեր, որ անգամ կարոտում ես։ Կարոտում ես ընկերներին, կարոտում ես այն, մեկ-մեկ մտածում ես, տեսնես այն զինվորը ոնց այն, գանգրահեր են տղան, ես իրան հիշում եմ, ինքս էլ շատ բավականին հոգեկան լարված վիճակով եկել էր,
ու անգամ չեր գիտակցում, որ ես իրան օգնում եմ։ Իրան թվում էր, որ ես թշնամին եմ, ով իրեն հարվածում է, հա, ես մոտենում էի ներարկիչով, որ իրեն տեղ ներարկեմ, ինքը ինձ ասում էր հեռու գնա, ինչ որ վատ բաներ էր ասում, ու ես հիշում եմ, իր անունը Ռաֆայել էր, գանգրահեր շատ գեղեցիկ տղա էր, ես միշտ ասում, տեսնես ոնց է ինքը, տեսնես ինքը իմացավ, որ ես ամեն դեպքում թշնամին չեմ իրա, ես իրան ուզում էի օգնել, ու միշտ մտածում ես ոնց են իրանք, այս մյուսը ոնց է, այն մյուսը ոնց է, այն մյուսը ընկերուհուն նամակ պետք է հասցներ, տեսնես հասավ այդ նամակը, իրականում բացում էր այն ինչ որ տեսել եմ կինոներում, այն ինչ որ տեսել եմ, չգիտեմ, հեքիաթների մեջ ենք կարդացել, այդ ամեն ինչ իրականացավ, այդ ամեն ինչի մեջով անցանք մենք։ Իրականում շատ ծանր է, անգամ հիշելը շատ մեծ ցավ է պատճառում մեզ, կարծում եմ այնտեղ գտնվողներից բոլորը կասը կփաստեն դա, սակայն փորձում ենք ուժ գտնել, կյանքը շարունակվում է։ Եվ կյանքի շարունակությամբ ու վերածննդի ակնկալիքով պատերազմի երիտասարդ բուժքույրներն այսօր էլ շարունակում են իրենց ծառայությունը հայկական բանակում, ամենադժվարին պահին անգամ պատրաստ լինելու շարքում՝ բժշկի, զինվորի ու սպայի կողքին։ Շարունակելու եմ աշխատանքս այս ոլորտում և եթե կարիքը լինի, եթե անհրաժեշտություն լինի, առաջին իսկ վարկյանին մեկնելու եմ, օգնելու մեր զինվորին և մեր բժշկին։ Ես տեսել եմ ամենավատը ու այդ ամեն ինչը հաղթահարելու ես չեմ պատրաստվում թողեմ, այն կառույցը, որը որ աշխատում եմ, այն կառույցը, որը որ ինձ տվել է շանս, չնայած փոքր տարիքում, բայց հայրենիքի, զինվորի, մարդկային կյանքի համար ինչ-որ բան անելու։ Ես պայքարելու եմ այս կառույցում մյուսների հետ հավասար։ Լաուրա Մամյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ